Մինչ Սերժ Սարգսյանը հայտարարում է, թե պատրաստ է քննարկել Ռաֆի Հովանեսյանի առաջարկները, ՀՀԿ-ականներն ասում են. Անլուրջ հայտարարանա առաջարկություն է։ Ուժային, ուրեմն այդ կարուսները նախագահի պրիորիտետն է։ Պատկերացնում եք, գործը նրան հասնի, որ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը նշանակվի ընդդիմության կողմից։ Այն էլ այն ընդդիմության, որը ես անձամբ ես համոզված եմ, որ ղեկավարվում է դրսից։ Իր առաջարկությունները Ռաֆի Հովանեսյանը հնչեցրել էր վերջին հանրահավաքում և Սերժ Սարգսյանից մի քանի պաշտոններ էր ակնկալում։ Իրավիճակը, որ այսօր ստեղծված է մեր հանրապետությունում, մեր ժողովրդին ոչ մի օգուտ չի բերում, բացի վնասներից։ Համլետ Հարությունյանն այսօր անդրադարձավ նաև մայիսի 5-ի Երևանի ավականո ընտրություններին։ Նրա կարծիքով այստեղ էլ հաղթանակը ՀՀԿ թեկնածու գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանինն է լինելու։ Իր գործնեության ընթացքում Տարոն Մարգարյանը ապացուցել է, որ ինքը կարող է լավ քաղաքապետ լինել, որ դեռ կիսատ գործեր կա, որը ինքն է ձեռնարկել։ Բոլոր մյուս թեկնածուների նկատմամբ Համլետ Հարությունյանի կարծիքով Տարոն Մարգարյանն առավելություններ ունի՝ փոխադարձ համակրանք և հարգանք իր և երևանցիների միջև։ Սուսաննա Պողոսյան, Սևակ Մեսրոպյան, ԵՊՖ։